Վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II հեռացումը պահանջող 10 արքեպիսկոպոսներն ու եպիսկոպոսները հայաստանյան Ծառաքիլական Սուրբ Եկեղեցու բարենորոգման հայտարարությամբ են հանդես եկել։ Վարչապետի կեցավայրում ստորագրված հայտարարությունում, որի մասին գիշերը Facebook-ում հրապարակում կատարեց Փաշինյանը, պետության ղեկավարը եւ 10 եպիսկոպոսներն ու արքեպիսկոպոսները ներկայացնում են եկեղեցու բարենորոգման ճանապարհային քարտեզ եւ հայտնում համակարգող խորհրդի ձևավորման մասին, որը ներկայացնում է եկեղեցու բարենորոգման ճանապարհային քարտեզ եւ հայտնում համակարգող խորհրդի ձևավորման մասին, որին վերապահում են բարենորոգման կազմակերպչական գործառույթները։ Ճանապարհային քարտեզի 5 կետերով նախատեսվում է բարենորոգման օրակարգի հանրահռչակում, հայաստանյան Ծառաքիլական Սուրբ Եկեղեցու փաստացի պետի հեռացում, սահմանված կարգով կաթողիկոսական տեղապահի ընտրություն, հայաստանյան Ծառաքիլական Սուրբ Եկեղեցու կանոնադրության ընդունում, սահմանված կարգով ամենայն հայոց կաթողիկոսի ընտրություն։ Եկեղեցու հոգևորականանց դասին եւ բոլոր հետևորդներին հայտարարության հեղինակները կոչ են անում աջակցել միանալ եկեղեցու բարենորոգմանը, համախմբվել այս նպատակի շուրջ հանուն հայաստանյան Ծառաքիլական Սուրբ Եկեղեցու եւ հանուն Հայաստանի Հանրապետության ժողովրդի։